Կարող սկսեք։ Հայդե։ Ես իմ հատ բան ասեմ, էլի ես կոմում սաղ ընթացքում նայեմ, հետո որ իմ վախտը գա, դուք եթե քվեք, ես էս էս թեքվեք։ Ես թեքվեմ, ես նելի իրայեմ, ես սենց էս կոմ եմ ընթացնեմ։ Ես սաղում եմ դեպի կեսչում։ Լավ էլի հայկույն։ Գնաց։ Գետակի վրա թեքվել է ուրին, ունայում է լուր բազող ջրերի, երազ աշխարում Ես է բարերը չի գիտեմ։ Սկսեք։ Եա դարձտամ էլի։ Գնա։ Սկսեմ։ Հա։ Ես լսեցի մի անուշ ձայն, ինձ հրացան մոմոտ։ Ես ես էլ չիլ է։ Աշխարում ասիմ անդումի։ Ես լսեցի մի անուշ ձայն, իմ ձերացած մորմոտ է, պայվեց նշույն ուրախության, այդ ապսոս որ մերած է։ Ավ ես ինչ վատնա, կայտարակություն այս։ Thank you.